գյադեգ յուդեքը հրաժարական տվեցին, այսա կհասկանանք ինչի, ըստ հավաստի աղբյուրների տեղեկությունների Պրիդուրակ Փաշինյանը Վատիկանում հանդիպում է Միքայել Մինասյանի հետ, համել Հռոմի Պապի հետ, դե Վատիկանը գիտեք, որ համաշխարհային որոշումների, ինտրիգային որոշումների կենտրոն է. Իսկ Սերժ Սարգսյանը առանձնակի ցուցում է տվել, խիստ հսկողության տակ պահել, առանձնել մանրամասն հսկվող հայաստանյան լրատվական մեդիա դաշտը ամբողջությամբ. Ես իհարկե խոստմանս համաձայն հաջորդ եթերով այն հետաքննություններ, բացահայտումներ ֆորմատի եթերով կներկայացնեմ ձեզ, ոնց որ խոստացել էի 18 թվականի սկզբում, առաջի 6 ամիսը Սերժ Սարգսյանի և Նիկոլ Փաշինյանի միասին համատեղ մի տանիքի տակ այն կառավարական ամառանոցում ապրելու ընթացքում կայացրած համատեղ որոշումները, պրիոմ զդաչեն, կադրային նշանակումները, ինչ էին անում իրար այդ 6 ամիս, հետո կներկայացնեմ նաև նրանց այս 6 ու կես տարվա իբր Նիկոլի կառավարման ընթացքում հանդիպումների քրոնոլոգիան և տեղի ունեցածները, նյութերը նախապատրաստվում են, մի երկու բան էլ սպասում եմ հեսա, որ տան, համել ցուստալու բանկ ունենամ, էլի, ինչպես նախորդ անգամները, ուզմի ասի, ինչպես միշտ արդեն, իսկ վերջերս տեղի ունեցավ մի խայտառակ բան, ուրեմն նախորդ բացահայտում, այսպես հետաքննություն եթերը հավաքեց, հաղորդումը հավաքեց 200,000 դիտում այս ալիքում, միայն ու ընկան հիստերիայի մեջ, ոնց ա եղել միջև հիմա, ուրեմ սրանք, այսինք սրանք ասելով նախկինները, ինչ-որ մի չափով ես հիմիկվա դեգեներատները, ընդե մի քիչ Քոչարյան ենք, մի քիչ փող աշխատող մանրմուններ, ուրեմ միավորները, տեղեկատվական վերլուծական, իբր վերլուծական, տեղեկատվական, մեդիա էլ մի խոսքով լրատվական դաշտում աշխատողները, ստացան, տվեցին, ստացան, բան սենց որոշեցին, խստագույնս առհամարանքի իգնորի ենթարկել ու տոտալ բլոկադայի մեջ պահել մի քանի մարդու, որոնք մի առժամանակ առաջ սկսեցին խոսել նրանից, ինչը արգելված էր, ինչը որևէ մեկին թույլատրելի չէր, ինչի համար պատժում են, դատում են, մահափորձեր են անում, սպանում են եւ այլն, քրեական գործերը դե նախ գլխանց են հարուցում, այսինքն Նիկոլե Սերժի պրոյեկտն է բանաձևի մասին ախոսքը, 18 թվականի խապեության ավանդյուրայի մասին ախոսքը, համատեղ նախկին ներկա սարկած հրահրած պատերազմի մասին ախոսքը, 6 միլիարդից ավել Հայաստան եկած անհայտացած փողի մասին ախոսքը, ու նրա մասին ախոսքը, որ Հայաստանում մի հատ մինի միկրո դիպ ստեյթ տարբերակը ստեղծվել եւ այդպես տեղի ունենում կառավարում ռեգիոնը վերաձևելու նպատակով, ժողովրդին էլ գցել են քաքի մեջ, ջահելներին զոհում են, քչից շատից նորմալ դեր ՕԳԳ ունեցող ողջամիտ են, ադեկվատ պիտանի մարդկանց շարունակում են վանել երկրից, արտահոսքը արտագաղթա գտնա գալիս են, ավելի քան երբևէ եղել է, վարի են տալիս, մտցնում են թուրքի տակ, Հայաստանը ինչ են անում բոլորի համար հասկանալի է, այս ժողովուրդ կոչվածն էլ իբր թե մերվել է, իբր թե նենց բանա ճակատագրին է հանձնվել, արդեն բանի նման են կենսաբանական օրգանիզմների նման, իբր թե կենսաբանական օրգանիզմների նման օրը քաշտալով այսօր մի կտոր էլ հաց կերանք, ասենց յոլը է տանում, երկե թվացյալ իրավիճակը, դրան կհասնենք, եւ այս ամբողջ ուրեմն պատմության արդյունքում մի քանի մարդու համակարգի կողմից հայտարարված տեղեկատվական ու հակակարոշչական պատերազմի արդյունքում մի քանի մարդում նկատի ունեմ, ինձ նկատի ունեմ, ոչ Ստինի Տղերքին, Արթուր Համբարձումյանին, իհարկե Վարդան Ղուկասյանին, որոնք բացահայտեցին նախկինների սրանց, այսինքն էս անասուն Նիկոլին իրա լակոտներով բերելու պատմությունը, ինչի համար, որպեսի պատերազմը պարտվեն, Ղարաբաղը, Արցախը հանձնեն, հողերը տան, թուրքի տակ մտնեն, փողերը վերցնեն, լափեն, ժողովրդի արունը ծծեն ու փողերը լափեն, ես ա միակ նպատակը, միակ բանը սա է, տոտալ հսկվող իշխանությունը ծերից ծեր
խազարխազ, առանց որևէ այլևայլության, 18 թվականի սկզբի իշխանությունը բռնեցին ու նվիրեցին, տենց բան չի լինում։ Էյֆորիայից դուրս գալով, իշնորիվ այ մի քանի մարդու ու նաև մի քանի մարդու տված ինֆորմացիաները վերլուծելու փաստերը համադրելու, այսօր ամբողջ հասարակությունը հասկացավ, որը տենց է իրականությունը, որ բոլորին կդատեն, բոլորին կպատժեն, բոլորին կսպառնան, կսպանեն, կդարձնեն վտարանդի, քաղաքական ու քրեական, քաղաքական գից քրեական հետապնդումներ կանեն բոլոր նրանց, ովքեր սրա մասին խոսում են, բայց օրինակ երկիրը թալանած, լափած ոչ մեկի քթից մի կաթիլ արուն դուրս չի գա։ Ուրեմն իմ նման մարդը, որը երկրին ու պետությանը կես դրամի, ի՞նչ կես դրամ, կես լումայի վնաս տված չկա, ոսկի տարիները դրեց գրավ հանուն երկրի ու պետության, վատնեց երկրի ու պետության վրա առանց այլևայլության, այսօր քրեական հետապնդման մեջ է, բայց Սերժ Սարգսյանը ամենաազնիվ ու արդար մարդն է, որը ոչ մի ձևի չի հետապնդում։ Հենա նայեք պրիդուրըքը ուժայինների վրա գորգռած, բան մուննա թեկավ, նորից խառնվեցին, սաղ սկսեցին խառնել էլի իրար, հանել հին գործերը, թարմացնել, մտածում էին թե բան է, էլի դրա համար ասում, չէին մտածում, որ այսօրվա համար ասում, բայց Սերժ Սարգսյանի նկատմամբ ոչ մի բան։ Հիմա ես ինչի եմ ասում, իշնորիվ այս մի քանի մարդում վրա հարցակվեցին, տրենդի մեջ մտավ, նախկին ներկա մի մարմին են, սրանք նրանց ծնած սարկացն են, հատուկ բերացն են, Նիկոլը Սերժի պրոյեկտն է, երկրում իշխում է Սերժը բանաձևը, այսօր այդ բանաձևը տրենդի մեջ է, այսօր ժողովրդի հատկապես ընտրության գնացող հասարակության 80% և ավելին, դուք էլ ինձանից լավ գիտեք, դա հստակ գիտակցում է, ու դեռ հլը մի բան էլ, սենց ինչ-որ խառնված կատաղության մեջ, սովորական կատաղության մեջ չի, համ նրանց էր ատում, համ սրանց ատեց այս ընթացքում, հիմա հասկացավ, որ սրանք ու նրանք մի բան են, երկուսով իրար հետ քյոլը ֆռացրել են, հիմա այդ երկուսին իրար հետ է ատում, ու մի քիչ էլ ժողովուրդը ինքն իրան ատում, որ այս կարգի խափնվել կլինի, լավ, ես արդեն իշավարի խափնվելը չէ, ես չեմ անում, դες կենթանել հնարված չի, որ համեմատեմ, բայց ինչևէ, ինչևէ, այս սաղ պատմությունը ավարտվում է նրանով, որ ուզած չուզած, ինչ էլ որը լինի, 26 թվականին տեղի են ունենալու ընտրություններ, իսկ 26 թվականի ընտրություններին մասնակցելու համար, այ հիմա հենց արդեն պետք է պատրաստվել, տարբեր մարմնաշարժություններ անել, գործողություններ իրականացնել, որովհետև մեծ հաշվով ընդամենը մի տարի բան ա մնացել, այսինքն լավ, թող լինի տարի 2-3 ամիս, որովհետև կա մեկ գարուն, Աշունը հիմա պրծավ, մեկ գարուն, նոր տարին էլ հետը դուրս հանած, մեկ ամառ հանած, մեկ աշուն և նախապատրաստական շրջան ընտրությունների, բոլոր հասկացողների համար պրոցեսը սկսել է հիմա արդեն, ու երբ որ դեգեներատ լակոտը որոշեց թրաշվել, արեց դա այս ամբողջ տրամաբանության մեջ, այսինքն ինչա մտածում, մտածումա էսա այս փրչոտ մորուքը կհանեմ, այն 6.5 տարվա ամբողջ ատելությունը, դավաճանությունը, թերքա հպատակությունը, ցինիզմը, հղիկին տարորել սպանելը, անմեղ զինվորներ խաղաղ պայմաններում ողջ-ողջ վառել գործը կոցկելը, 5000-ից ավել երեխա սպանելը, դավաճանաբար, նենգաբար, բոզի տղավարի, ղախփի ծնունդավարի սպանելը, 10,000 ինվալիդ առանց ձեռու ոտ կիսատ կյանքով մարդ սարքելը, ժողովրդին նսեմացնելը, հայ ազգին դարձնելը խեղճ, կրակ, կռացած, անողնաշար, 6.5 միլիարդ փող լափելը, այս սաղ այդ մորուքով կհանի կգցի դենը, մարդիկ կմտածեն, արա, ես են մեր Նիկոլն է, են որ ազգային ժողովի ամբյոնից, ասում էր, պտի ԵԱՏՄ-ից դուս գանք, պտի Սաշիկին դատենք, պտի Լֆիկին դատենք, պտի Հովիկ Աբրամյանին դատենք, պտի Սերժ Սարգսյանին ու իր փեսային դատենք, պտի եսանին, Գագիկ Բեգլարյանին, Գագիկ Ծառուկյանին, Գագիկ Խաչատրյանին, Գագիկ Պողոսյանին, Գագիկ Մարտիրոսյանին, Գագիկ Գագիկյանին, ոչ մի բան չարեց, այս ստի այլանդակության ցինիզմի, անհայրենիք,
on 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 parroda ոնց է բես պարրոդնի չի վախ վիժվածքը իր կարճ գեղեցի խելքով մտածում է հրաշվեց կերպարը փոխեց մտավ TikTok ամեն ինչ մոռացվելու է սա մեկ երկրորդ ինչ է անում այս կարճամիտ դեգեներատը սրան որ մեջք են տվե թիկունք են տվե սերժի պեսեն մեշոկով փողա տվե սերժը մեշոկով երաշխիք ա տվել ռասկրուտկա ա տվել սրան թվացել ա ինքը այն տղեն ա ինքը այն լուրջ ու լավ տղեն ա որ մի բան անի այդ սրան որ ասեմ պարիդուրակ նիկոլի մասին ա խոսքը էլ էս ձեր մեր երկրից վարչապետ կոչվածի մասին ա խոսքը սրան թվացել ա որ ինքը այն լուրջ տղեն ա որ ասես մի քայլ անի այդ քայլը ինձ լուրջ կընդունվի կընկալվի մարդիկ կուլ կտան կմարսեն էլի եւ կառավարության նիստ անում ու սկսում եմ մուննատ գալ ասում ա ես կարամ մի տարի համբերեմ 3 տարի համբերեմ 5 տարի չգիտեմ քանի տարի համբերեմ բայց համբերությանս բաժակը լցվել ա ոչխար 130,000 հաշմանդամ անապահով կա սոցիալապես անապահով 130,000-ից ավել մարդ կա Հայաստանում մենակ կանգատ պետական փողերով մենակ Երևացած վիդեո ու ֆոտոներով կայֆերի ծախսով այդ 130,000 մի կերպ հաց վաստակող ինվալիդ մարդու կյանքը ո՞նց կփոխվեր։ Այ սուկա։ Հա՞։ Իսկ 6.5 միլիարդը, որ բաժանես 800,000 օֆիցիալ աղքատության շեմը չհաղթահարած, այսինքն այդ կարգի եկամուտ չունեցող մարդկանց միջև, որ բաժանես 6.5 միլիարդ են արտակին պարտ կնա, էլի որ կա, բյուջեի եկամուտները չեմ ասում, տնտեսական աճը Ռուսաստանից զուգահեռ իմպորտի հաշվին, ռելականտների ու տուրիզմի հաշվին չեմ ասում, մենակ արտակին պարտ է, որ բաժանես, այդ մարդիկ ինչ կարգի ոտի կկանգնեին։ Բայ հայվան, այս բաները մոռացվելու է։ Հա, ասեմ Նիկոլ, ես շատ ուրախ եմ, որ դու ուշադիր հետևում ես այս կանալին։ Ինչպես նաև ուշադիր հետևում էին ուժայինները, որոնք ամեն եթերից հետո մի դրվակ ավելացնում էին այն քրեական գործին, որով քեզ ձեզ թվում է ինձ պետք է հետապնդեք, բռնեք, բան հասնեք, ինձ ձեր տակ միտեղ տանեք։ Հիմա ով է հետևելու, չգիտեմ։ Հա, իդեպ ուժային տղեկ, տեսնում եք ոնց է ալնում։ Այն վրես ու իմ նմանների վրա քրեական գործեր հարուցողներ, տեսնում եք ոնց է ալնում։ Մարդ էս էլի, այսինքն մի օրվա մեջ հանգարցակի ինձ է բան փոխվում։ Որ դրանից հետո կարող է մոտենան հետևից ձեզ եւ հայտնվեք զարմանալի զարմանահրաշ վիճակում։ Ինչ անում Վատիկանում Նիկոլ Փաշինյանը Մինասյան Միքայելի հետ եւ ինչու է հիմա փորձում էս մուննատ զուննատով թրաշվելով իմիջ փոխելով պատրաստվել եկող ընտրական փուլին, որովհետեւ կրկնում եմ ու հետ եմ գալի խոսքի սկզբին։ Թիվ մեկ տրենդ է այսօր։ Ենա, թիվ մեկ ընկալումը, թիվ մեկ պատկերացումը, լուրջ մարդկանց ուղեղների մեջ մտած բանը ենա, որ նրանք ու սրանք մի բան են, նրանք բերել են սրան, որ սա անի է սայլանդակությունները, ավարտի ստորագրի խաղություն կոչված զահրմարը, որը չէլ կարողանալու նորմալ ստորագրել, Միջանսկի հարցը լուծի, ռուսներին ռեգիոնից հանի, դրան ա տանում ամեն ինչ, ու որ մտածում ա, որ սա գնաց է մտել ա ռուսների տակ, մի քիչ էլ ժամանակ անց ու կհամոզվի, որ այտենց չի ու այտենց չի լինելու։ Նպատակը բացարձակապես այլ ա, նպատակը ռեգիոնում Իրանի դոսիեն ա, նպատակը աշխարհում 5-րդ նավտն ա, գազն ա, նպատակը ռեգիոնում ուժերի հարաբերակցություն փոխելն ա, այդ թվում հոպն ու բալիստիկան, ռուսական հոպն ու բալիստիկան ռեգիոնից հանելն ա։ Հիմա մի կողմ ավարտի, ստորագրի պրծնի, գլխատելու են, մեջտեղից ճղեն, չէ, ցցի նստացնեն, մեջտեղից ճղեն ու տենց կտոր-կտոր դատեն։ Ոչոք չի մոռացել, չէ՞, արքայաբար եկած Միխայել Սահակաշվիլին, որ այսօր փթումա բանտում։ Ոչ ոք չի մոռանա, չէ՞, Վոլոդիմիր Զելենսկուն, որը ժամկետը լրացել է, անդրություններ չի դնում, որովհետև թռնելու է իբր ռազմական դրության պատճառով, որովհետև թռնելու է ու դրանից հետո նստացնելու են ցցի, մեջտեղից ճղեն ու մասմաս դատեն։
հատկապես են ծանր պարտությունից հետո, որը պարտություններից հետո, որը արդեն կարել է ու շարունակում է կարել։ Եվ այլ հզոր տղեկ ու աղջիկ, որոնք նստացվել են ցացի մեջտեղից կիսվել են ու առանձին-առանձին երկու կտորով դատվել են։ Ցմա կամ այլ ձևերով։ Նույնն էլ սա։ Հիմա սա ի՞նչ է ուզում անի։ Սա ուզում է սրանց հետ պայմանավորվի, նրանց հետ պայմանավորվի, կամ արդեն այդ փուլերում է գտնվում, գնա 26-ի ընտրություններին, կամ 26-ից առաջ արտահերթ ընտրությունների, երկարացնի եւս իր կառավարման ժամկետը, առնվազն մինիմում մի տարի անձեռն մխելիության ժամկետով, այսինքն ընտրություններից հետո իմպիչմենտ չանելու, մի խոսքով վարչապետ չփոխելու, իսկ առավելագույնս էլի հնարավորինս երկար ձգելով, մանիպուլյացիաներ անելով, սրան նրան խաբելով։ Ամերիկայի ընտրությունների արդյունքները իհարկե իրավիճակը մի փոքր փոխեցին, գցեցին ցեյտնոտի մեջ, շոուն մտավ ինտենսիվ զարգացման փուլ։ Հիմա շոուի հիմնական նպատակը հետևյալն է. փորձել համոզել, որ ինքը ոչ մի կապ նախկինների հետ չունի, Միշիկի ախորը գործից հանեց, ասենք, չգիտեմ, Սերժի դատախազ Քարամյանին գործից հանեց, այն Գնելին հանեց նախկինների Պաշտոնյա, միջև էդ ով կարել, Կարենին հանեց, պրիդուրըք, ուրիշ բառը իպայով ուզում ասել, բայց չեմ ասի, ես ինձ կորեկտ եմ պահում և հայհոյում եմ խիստ մտավորականության ձևաչափի մեջ, Միլպետ Վահեին հանեց, Մյուսին հանեց, բան, սենց պրավալտվածներին է հանում, այն Ռուստամ, Մուստամ, բան, այսինքն տենց հարկային, բյուջե, փողեր, ուժայիններ, ինչ են ասում, ասում են լափեց, հեսա դրա հետ կապված բոլոր ոլորտներում փոփոխություններ անելու, ասում են օրենքներ խախտեց, սահմանադրություն խախտեց, ապօրինություններ արեց, սպանություններ արեց, այսինքն սահմանադրության և բոլոր օրենսգրքերի հերնումերն անեցեց, հիմա այդ ոլորտներում է մաքրություններ անելու, մեղքը շարը քցի ոնց որ միշտ էլի, սա դե Ադինոշկա բոզի տղա է էլի, անթիմ, անընկերներ, անշրջապատ, ծաղին օգտագործի, մենակ լցի իր ու իգական մերձավորի մի տեղը եղած չեղածները, բոլորին փուրը տալով, դիպ շարը մեղքը քցի, փորձի հիմնավորել, որ ինքը մեղավոր չի, ինքը ուզելա լավը, բայց եղելա այնպես, ինչպես եղելա, ու հատկապես նախկինների հետ ինքը կապ չունի, կերպարանափոխվելու է, ինչ դեբիլություն ասես, որ դուշ չի տալու, դե պարիդուրըք էլի, ինչ ասես, իրա կարճ գեղցի խելքով մտածում է, մենք էլ ենք այդպես, բայց ոչ, կան մարդիկ, որոնք Հայաստանից դուրս են, այո, հենց Հայաստանից դուրս են, այսինքն անհասանելի են, ու այդ մարդիկ ճղելու են, մեկը ես, ճղելու եմ մեջտեղից ու մանր կտորների փրթեմ, բոլոր այն հնարավորությունները, որոնք որ սա օգտագործելու է, արտահերթ կամ հերթական ընտրություններին վերարտադրվելու համար։ Մեկը ես ոչ մի կերպ չհավակնելու, ես ոչ ընտրությունների եմ մասնակցելու, ոչ գալու եմ այդտեղ իշխանության, ոչ գործի, ոչ պաշտոնի, ես իմ կյանքից չափազանց գոհ եմ եւ բավարար, 100 անգամ դրա մասին ասել եմ, հիմա էլ որոշ անասունների համար նորից կրկնում եմ։ Ու նաև կրկնում եմ բոլոր նրանց համար, ովքեր լսում են, որ հասկանան, որ իմ կարծիքները, փաստական հանգամանքները, փաստերը, վերլուծությունները, որ բերում եմ, օբյեկտիվ են, այսինքն սրանք նպատակ չունեն փիարվելու, ես նպատակ չունեմ փիարվելու, ընտրությունների պատրաստվելու, ինչ որ ասես, ես օգնելու եմ նրանց, ովքեր գալու են, Նիկոլիկին դատեն, ընդե Սերժին պատասխանատվության ենթարկեն հենց Նիկոլի պատճառով, Նիկոլի համար, Նիկոլի խաթր, Ալենին ազգային ժողովի նախագահ կարգելու խաթր, Արոյին արտաքին գործերի նախարար կարգելու խաթր, ընդե բանը, չգիտեմ, այն Թուլեկին ո՞ր մեկին թվարկեմ, Հակոբ, Ռուբո, անհայրենիք վիժվածքներին հավաքելու, աճեցնելու, մեծացնելու ու երկիրս ձևելու համար, դա Նիկոլի գլխավորությամբ էլի, հետևաբար մեկը լինելու եմ ես, ով որ ընտրություններին բոլոր նրանց, ովքեր Նիկոլին բերելու ու Նիկոլին պահելու մեջ ունեն մասնակցություն, ովքեր դրան նպաստել են, պրիչոմ նրանք, ովքեր ձև են տալի, այսօր մեկը կա, ասենք են Բաղրատի միտինգներին վերակենում, բան գոռում, գոչում, բան այսենց անենց, բան այ տղա աշկիս առաջ դու էիր Նիկոլ աճացնում, մի հատ բան կա, Սաթիկ կա 168 անգամ,
ամբողջ օրը մարդկանց կանչում է, հյուր ասենց զարմացած են մուննաթով, բա Նիկոլը բան դեսենց, դու չէիր օրը 24 ժամ Նիկոլ բերում ստուդիայում բուծում ու պահում, չնայած ինչի մենակ դու Սերժի կողմից ֆինանսավորվող ամբողջ մեդիա դաշտը, ասում են թե կոնկրետ ամիսը 20 միլիոն հա դրամով գալի, հետաքրքիր է շատ, ջարդելու եմ բոլորին, ովքեր Նիկոլին բերելու 6.5 տարի Նիկոլին պահելու գործում առնչություն ունեն, բոլոր նրանց, ովքեր Նիկոլի հետ կապված ու պայմանավորված գնալու են այս արտահերթ կամ հերթական ընտրություններին, բոլոր նրանց, ովքեր այս ավանտյուրայի մեջ են, հա ի դեպ նաև բոլոր նրանց, ովքեր այն արևմտյան մոլ դաշտից թռնում հանգարց դառնում են 1000 ռուսամետ, այն բանը ռուսամետներից թռնում դառնում են արևմտյան մոլ, ու իմ մեր նման հայրենասեր մարդկանց փորձում են ինչ-որ արտաքին պիտակներ կպցնեն, ղախփի տղեք, մեր կնիկ երեխա ձերտվող, ժողովրդի առօրյա ու կենցաղ, այլանդակություն, այլասերություն, քֆուր ու պազոր բերող բոզի տղեք, դուք ստանալու եք նույն ձևի ավելի վատ ու ավելի դաժան։ Հիմա Նիկոլը Վատիկանում, թրաշվելով, ղժգժալով, այս երկրում տենց մարդ չկա, որ ոնց երկրի երեսին տենց մարդ չկա, որ իմ ասացի վրա ռեպլիկ տոյման, այս կարգի ուրեմ ջահելներին փուրը տալով, բնականաբար առաջին հերթին ինչ պտի անի, պտի գնա իրան իշխանության բերածների հետ ճշտվի հետագա անելիքները։ Իրեք տեղ ունի Նիկոլը ճշտվելու, բան պայմանավորվելու, որպեսզի մի քիչ էլ մնա, իբր հասցնի սաղավարտին, մի քիչ էլ ծծի մեր ամբողջ ժողովրդի արյունը, այդ նախկիններն են, այդ իրան բերած ուժ տված, թևթիկունք տված, ռաս կրուտ կարած Սերժ Սարգսյանն է, այդ իրան բերած, պահած, տեխնոլոգիապես, ուզում եմ ասել ֆիզիկապես և ֆինանսապես աճացրած Միքայել Մինասյանն է, այդ իր այսօրվա մի քանի փողմուծող գործընկերներն են, որոնք բայց առաջինը ցիցը մցնելու են հետևից մի տեղը, բայց փորձելու է տորգի մեջ մտնի, այդ իհարկե Ռուսաստանն է և այդ իհարկե Եվրոպան է, ինչ որ չափով կփորձեն նաև Միացյալ Նահանգների հետ խոսալ, սա առիթից օգտվելով, որ Տրամպը նախընտրական շրջանում մեծ ռևերանսներ անելով 2.5-3 միլիոնանոց հայ համայնքի ձեները ստանալու համար ուրեմն պրոհայկական դիրքորոշումներ հայտնեց, զանգեց նենց թարմ-թարմ, այն էլ բնականաբար դե զանգեց, որ շնորհավորի մի տեղը մտնի, այն էլ բնականաբար թարմ-թարմ չէր կարա չխոսար, նենց մի երկու բար խոսած, և ձեռնունայն Նիկոլայ Վլադիմիրովիչը նորից շարունակեց իր հույսերը կապել Ռուսաստանի դաշնության հետ։ Բոլորի համար հասկանալի է, որ այս անգամ, այսինքն երրորդ անգամ, պապը փլավ չի ուտելու, այդ պապ թագավորը երրորդ անգամ փլավ չի ուտելու։ Ինչ պայմանավորվածության ինքը կգա իրան բերած նախկինների հետ, ըստ էության այս պահին բացարձակապես կարևոր չի, որովհետև եթե նրանք պայմանավորվեն, նրանք իրան աջակցելու են էլի fake ընդդիմադիր շարժումներով, հրապարակներ, փողոցներ, մեդիա դաշտ և հանրային ընկալման օրակարգ զբաղացնելով ու ֆինանսապես։ Կարևորը մի բանա, տրենդի մեջ պահել Նիկոլը Սերժի պրոյեկտնա բանաձևը, ով որ էլ սրա հետ համաձայն չի, նրա մոր վզին դնեմ Նիկոլին, ով որ կասկացում է Նիկոլս կերեք, և վերջապես, ով որ մասնակցելու է դրանում, Նիկոլի գալուխա, դե հիմա կամ սրանից պտի վիրավորվեք, կամ պտի չվիրավորվեք, ուրիշ ընտրության հնարավորություն չունեք, իսկ ժողովուրդը անընդհատ պտի տրենդի մեջ պահի սկիզը, ընդհուպ միջև ընտրություններ, որին պիտի մասնակցեն բացառապես նրանք, ովքեր ես գիծը տանում են, ես էլ խոնար ծառա իմ կուսակցությունը, իմ թիմը, իմ ընկերները, իմ գաղափարակիցները, ովքեր որ ուզում են, ովքեր որ չեն վախենում, ովքեր որ համաձայն են, զորավիգու օգնական, ու եկող իշխանությունը պիտի ձևավորվի այն ուժերից, որոնք որ խոստանում են պատժել
Հայաստանի Հանրապետությունը լուծարելու ճանապարով գնացած մարդկանց։ Հայաստանի Հանրապետությունը ուզում են լուծարել։ Եթե այս բարերը ինչ-որ մեկի համար կարող է թվալ անհամապատասխան, ոչ ադեկվատ, խելագար, երևակայական, ֆանտաստիկ, թարմ պահեք ձեր ուղեղում, ընդամենը վերջերս լուծարված երկրորդ հայկական պետությունը։ Ինչի մասին, եթե որևէ մեկը հանգած հանդգներ, մի երկու տարի առաջ ասեր, ամբողջ ժողովրդով կթքեի երեսին մինիմում։ Ուստի, ես առանձնապես չեմ էլ խորանում այդ եկած տեղեկությունների մեջ, վերլուծությունների մեջ, և ընդամենը մի բան գիտեմ, մի քանի մարդու Հայաստանում հաջողվեց ջարդել այն տեղեկատվական, ֆեյք տեղեկատվական, սուտ քարոշչական ձևավորված օրակարգը, օրինակ նախկին ընտրությունների, նախորդ ընտրությունների ժամանակաշրջանում, դրանից առաջ մինչև վերջերս, նախկին ու ներկա հակամարտության, այդ հակադրության օրակարգը, և դա ամենամեծ դժվար երկար ժամանակի ընթացքում իհարկե, բայց ոնց ռեսուրսները իրանց ձեռնա, դրա համար մեր ցանկացած անելիք շատ դժվար ու երկար է, դժվար ճանապարհով ձեռք բերված, բայց շատ թանկ ձեռք բերում է, շատ թանկ ու շատ կարևոր։ Սա պետք է պահել, սա մեր միակ բաննա, որով մենք հաղթելու ենք, որով մենք սրանց փոխելու ենք, սրանց վերացնելու ենք ու իրանց տերերի հետ միասին պատժելու ենք։ Պատժելու ցանկություն ունեցողները Հայաստանում կրիտիկական մասայի համար անհրաժեշտ քանակից շատ են, շատ ավելի շատ են, 100,000 մենակ Ղարաբաղից գաղթած, փախած, ստիպված տեղափոխված մարդ կա, զանգված կա Հայաստանում, բա այ Ղարաբաղցիք, բա դուք ուր եք գնաց են նստե այդպես պատի տակ, ծառի տակ, մկանցակը մտած, դուք ուզում եք ասեք, որ դուք ճար չունեք, հնար չունեք, դուք օրվա հաց հայթայտելու խնդիր ունեք, տանիքի խնդիր ունեք, ընտանիքի խնդիր ունեք, դուք բավարար չեք մենակ, որ ձեր թվականակով վերկենակ ձեր ձեռից, ձեր երեխու ձեռից, ձեր ընտանիքի ձեռից, ձեր միակ կյանքից օջախ, արժեք, էություն, հոգի, հայրենիք, տունտեղ, ամեն ինչ խլած վիժվածքին պատժելու համար, դուք չունեք այդ հնարավորությունը, այսինքն ո՞նց, այսինքն այդ եք դուք։ Երբ որ Բակո Սահակյանին մի անգամ հարց տվի, բա ո՞նց ալնելու, որ հանգարց սենց ալնի, հայվանն էլ է նստած էր, պատմել եմ մի եթերում, մտեք նախորդ եթերները, նայեք, ձեզ օգտակար կլինի շատ, անցած աշնան եթերները, ասեց, որ տենց բան լինի, մենք այնպիսի ուժ ենք, որ անմիջապես կարձագանքենք և դեմը կառնենք այդ պրոցեսների, դեմը ո՞նց առաք, բանտում նստած փթելով, 100,000 մարդ էլ գաղտական դառնալով, վերկացեք ոտի կանգնեք, 5,000 զոհված երեխու ծնողներ, ես անձամբ մարդիկ գիտեմ, որոնք անձամբ գիտեմ, տեսել եմ, շփվել եմ, որոնք ասում են, այսօր չէ վաղը, վաղը չէ մյուս օրը, մյուս օրը չէ մի տարի հետո, մի տարի չէ 10 տարի հետո, 10 տարի չէ 50 տարի հետո, բռնելու ենք ու վերկացեք ոտի կանգնեք, 80% ատելությամբ լցված այս վիժվածքի հանդեպ, այս դեգեներատի հանդեպ, այս պազորի հանդեպ, պազոր Փաշինյանի հանդեպ մարդիկ, ձեր մեջից գոնե 10%-ը չի կարում դուրս գա փողոց, ես անցած անգամ ասեցի, 2-3%-ն է պետք կրիտիկական մասա ձևավորելու համար, ընդհանեն, ամբողջ հասարակության, թվարկածս արդեն մի զրո ավելա ստացվում, և այսպես տրենդի մեջ պահել Նիկոլը Սերժի պրոյեկտնը Վանաձևը, մենակ դրանից են նրանք հիստերիկ անում, մենակ դրանից են սրանք խառնվում իրար, համ պազոր Փաշինյանն է խառնվում իրար, համ նախկիններն են խառնվում իրար, ու պահեք սա ամուր, որպեսի որևէ
մի վիժվածք չկարողանա խաղարկել ձեր էմոցիաները, տրամադրությունները, fake ձևաչափերով եկող ընտրություններին վերարտադրել այս համակարգը, իշխանություն չասեմ։ Իսկ հիմա ամեն ինչ արվում է դրա համար։ Թրաշված պազորին բացատրեք, որ կոժտել քերթես, բան չի փոխվելու։ Դու պետք է դատվես շատ դաժան, հատուկ նոր գրված օրենքով, խիստ սահմանափակելով քո ապրելու գոյություն ունենալու իրավունքը։ Ու բոլոր քո հանցակիցները քո հետ միասին։ Այսօր այսքանը, միշտ նոր հանդիպում։